Ég kalengdir og tjér Úr hoskóm geðar geð Nalú sá voru mít mér jampan Mín skön engam knýðin Mít kalu mér kofin Ég var nónsett borgar nazantín Mís nazantin Hörtjín bösta helof Kansi galas ég tjáni Loga norran salof Not a shadow can rise Not a cloud in the skies But his smile quickly drives it away Not a doubt or a fear Not a sigh nor a tear Can abide while we trust and obey Trust and obey For there's no other way To be happy in Jesus But to trust and obey Can prove the delights of his love Until all on the altar we lay For the favor he shows And the joy he bestows Are for them who will trust and obey Trust and obey For there's no other way To be happy in Jesus But to trust and obey Ein nach den Menschen zu Mit das Ding bot gerun Kam kalenk in den Red am Ende Kada reng in Chasse Jer tankur vor vergen Vesta in kamba fu nazanti Mish nazante Perchin vesta elo Kansi galas nier chani Loga norat salo Aisor ba mer entertsuma գտնվի Կորինթացից գլուխի մեջ, քրկի մեջ, առաջին Կորինթացից երրորդ գլուխ։ Ինեն 17 համարները։ 1 Corinthians chapter 3 verses 9 to 17. Let us read together. Բասնզի մենք Աստուծո կործագից ենք, դուք Աստուծո մշակություն եք, Աստուծո շինություն եք, Աստուծո շնորհքին չափովը, որ ինձ դրվեցավ, Իմաստուն ջարդարամետիմը բես հիմթերի, բայց անոր վրաշինով ուրիշ է, միայն թե ամեն մեկը թող սկուշանա, թե ինչպես կշին է, բասնզի մեկը ալ ուրիշ հիմը չգրնարդնել թրված են զատ, որ է Հիսուս Քրիստոսը, եթե մեկը այս հիմին վրաշինելու կործած է ոսկի արձատ պատվական քարեր, փայտ, խոտ, եղեք, ամեն մեկուն կործը հայտնի պիտի լա, քանզի օրը երեբան պիտի հանե, Բասնզի գրագով պիտի հայտնվի եւ ամեն մեկուն կործին ինչ տեսակ ըլլալը գրագը պիտի փորձե։ Եթե մեկուն շինած կործը մնա, ինք վարձ պիտի առնե, ու եթե մեկուն շինածը այրի, անիկա վնաս պիտի քաշե։ Բայց ինք պիտի ազատի, սակայն այնպես, իբր թե գրագի մեջ են ելած։ Չեք գիտեր թե Աստուծո դաջարեք դուք եւ Աստուծո հոգին ձեր մեջ կփնագի։ Եթե մեկ Աստուծո դաջարը ավագան է, Աստվածազանիկա պիտի ավագան է, բասնզի Աստուծո դաջարը սուրբ է, և դուք եք այդ դաջարը։ Աղոթեն։ Երկնարայր փառք կուտանք, որ այսօր մեզ անգամ ևս արի տդվիր, որ կուտանդ մեջ ավակվինք, այսօր ուրախությունով եկած ենք, որովհետև հնազանդեցանք ու պատվիրանիդ, որ կսե 7-րդ օրը հանգչեցեք և դերը Տերոջը հետ ժամանակ անցուցեք պաշտամունքի մեջ, բարապանության, ուրախության և այսօր եկած ենք քո ներկայությանդ մեջ քեզ պաշտելու, քեզի բարապանելու, քո անունդ պարսացնելու և նույնադեմ քեզ մեր լսելու։ Այո, դեր կան ամեն տեսակ նեղություններ մեր շուրջը,
բայց գիտենք, որ դուն այն բոլորին վրան ալգիշխես, եւ անոր համար այսօր գուզենք խաղության մեջ նստիլ քո արջևըդ, գիտնալով, որ դու մեր պետքերը գոհոքաս, քեզի քու ոտքերուտքով նստած գուցայնըդ մեդի գնենք, գուցայնըդ լսենք, եւ անոր հնազանդելով մեր ուրախությունը նորոգվի, ով դեր։ Այո, կան մեր մեջը հիվանդներ, կբերենք բոլորը քեզի, դուն թպչիս ամենուն, որ դգարջուներ ունին, մարնավոր իրենց ֆիզիկականի մեջ, դուն իրենց բժշկեսով դեր քու կամքի թամացայն, կան եթե նյութական պետք էր, կհաչենք դուն անոնցը լասնիս, գիտենք, որ դուն խոստացած ես, որ մեր պետքերը գոհակաս, այսօր մեր պետքերը քեզի կանցնենք, եւ անգի ավելի մեր հոգեկան պետքերով դեր այսօր քու առջև գտնենք, որ դուն մեր հոգեկան պետքերն ալլեցնես, որովհետեւ գիտենք, որ հոգեկանն է ամենակարևորը, ամեն բան պիտի անցնին, բայց ամոր հավատարիմ կմնա քեզի հոգիով, քեզի կվստահի, քեզի կթիմե ամեն բանի մեջ, անոնք են, որ հավիտյան պիտի մնան, մեր հոգին է, որ հավիտյան պիտի մնա, օգնես ով դեր, որ մենք կարողանանք այդ մեր հոգին պետքերուն հասնել քեզի թիմելով, որովհետև գիտենք, որ քեզ մեր զորությունը, քեզ մեր օգնությունը, թունես միջոցը, թունես ճամփան ճշմարտությունը, եւ կթիմենք քեզի, որ դու մեզի առաջնորդես մեր կյանքերու մեջ։ Այսօր այս պաշտամունքը քեզի կանցնենք, խնդրենք թուն ներկայությունով թիմ հոսիմա իջիր, ամեն մեկ սիրտ կրավե, եւ մեզ օրհնված այստեղ են բաժնենք, խնդրենք այս բոլորը մեր Դեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Thank you.
Lord, how lovely.
I want to begin my sermon today by asking you three important questions. Arachin hartsum. Ժամանակիդ մեծամասնությունը ինչով գանձնես? How do you spend the majority of your time? Երկրորդ հարցում. Այն բաները, որ ժամանակդ կսպարեն, նշանակություն պիտի ունենան հավտանականության մեջ. The things that consume your time, are they going to matter in eternity? Եվ երրորդ հարցում. Գյանքդ գանձնես ավելի քեզմով, քեզի համար, թե ոչ Աստուծո համար? Do you spend more time living for yourself or for the Lord? Գիտեք Աստված մեզի քանցեր տված է, որպեսզի կործածենք զանոնք իր փառքին համար. God has given us treasures so that we can use them for his glory. Բայց շատ անգամ այս քանցերը մեկ կողմ գնենք կամ շիտակ կերպով չենք կործածեն եւ գվատնենք. But many times we throw away these treasures. Մեծակույն քանցերը մեկը, որ Աստված ամենուս տված է,
անալ մեր ժամանակն է. One of the greatest treasures that God has given us is our time. Եվ ցեզիս եմ ժամանակը ամենաշատ վատնված կանցերը մեկն է, որ մենք գվատնենք. And the treasure is most often wasted out of all the treasures that God gives us. Այս հարցումները, որոնք հարցուցի սկիզբը, եթե անոր հարցումներուն շիտակ պատասխանենք անգերձորեն, շատ բաներ պիտի սետ մեզի, թե մեր կյանքը ինչպես զգաբրինք. If we answer the first three questions honestly, it will tell us a lot about our lives and what do they value. Եվ մեզի պիտի ցույցնեն, թե արդյոք երկինքի մեջ կանցեր գտիզենք, որոնց համար բարձադրություն պիտի առնենք. And it will also show us that if we are storing treasures in heaven for which we will be rewarded. Հիսուս, երբ որ այս աշխարհի վրա էր, խրատ տվավ իր շուրջներուն ասելով, որ այն բաները, որ հավդենականության հետ կապ ունին, անոնց հետ սպաղին, երկինքի մեջ կանցեր թիզելու մասին մտածեն. When Jesus was on earth, he instructed the people around him not to spend our time gathering treasures that will not matter in eternity. Եվ Մատթեոս 6:19-20 համարները այսպես կսեր. Երկրի վրա կանցեր մի թիզեք ձեզի, ուր ցեցը եւ ժանկը գաբականեն, ուր քողերը բաց կծագեն ու գքողնան։ Հապա երկինքը կանցեր թիզեցեք ձեզի, ուր ոչ ցեցը եւ ոչ ժանկը գաբականեն, ու ոչ քողերը բաց կծագեն եւ գքողնան։ Այո։ Yes. Do not store treasures here on earth because they will be stolen or the moth will do what to it? Eat them, destroy them. Only treasures in heaven. What matters is treasures in heaven. Աստված գուզե որ մենք լավ դնդեսներ ենք. God wants us to be good stewards. Ինչի վրա? On what? Մեր ժամանակին, մեր դաղանդներուն եւ մեր քանցերուն, որ բոլորն ալ աստծո մեջ կստանանք. We should be good stewards for our time, our talents and our treasures. Առաջին Կորինթացից 4:2-ն այսպես կսե. Իսկ դնդեսեմը կբահանջվի, որ հավատարիմ կգտնվի. God requires of us to be good stewards for everything he has given us. Ամեն օր մենք առիթներ ունենք երկինքը կանցեր դիզելու. Every day we have opportunities to lay up treasures in heaven. Ամեն օր մենք այս առիթներուն դիմաց, սակայն շատ անգամ ժամանակը, մեր կանցը, մեր դաղանդները գվատնենք. Although we have these opportunities to lay treasures in heaven, lay up treasures in heaven, we waste our opportunities a lot of time. Ամեն օր առիթներ ունենք, որ ներդրում ունենք երկինք, թեպի երկինք մեր կանցերով. We have opportunities daily to invest in eternal treasures. Երկինքը Աստծո խոսքը գսե, մենք թաքեր պիտի ստանանք. We will receive crowns in heaven. Եվ քանի թաքերու մեջ մեր ներդրումը գնենք, invest, այսինքն, in how many crowns do we invest in our lives? Դժբախտաբար, եթե մենք մեզի կնենք, մի դեսնենք, թե ամեն օր մենք մեր անձերուն համար գաբրինք, փոխանակ ապրելու Աստծո եւ իր թակավորության համար։ When we examine our lives, we will see that daily we live for ourselves rather than living for the Lord. Եվ ամեն անգամ, որ մենք մեր անձերով կսպայինք, մենք մեզի համար գաբրինք, այդ թակերը, որ մեզի համար խոստացված են, կգործընցնենք։ Every time we live our lives for ourselves, we abandon those crowns that were promised for us or
it was to be given to us in heaven. Եբայսօր իմ բատկամս միդելա թակերու մասին, որոնք միդի գործընցնենք. I'm going to talk about crowns that we will abandon. Լքենք, ցեզիսեմ, ոչ թե որ աստված չի դար մեզի աս թակերը, մենք ենք որ գլքենք եւ յետևեն չենք լար այդ թակերը ստանալու. It's not that God is not going to give us those crowns, it is us that we will abandon those crowns because we are too busy with other things. Մենք սիրելիներ շատ անարժան մարդիկ ենք. We are unworthy as we are. Այս անարժանը լալով հանդերց Աստուծո խոսքը գսե թե մենք արիցի մնանք երկիրը վարձադրվելու թակերով. Despite our unworthiness, the Bible says that we will have the opportunity to be rewarded in heaven. Հակառակ որ Հիսուս էր որ ամեն բան հրավ մեր փրկության համար, Հիսուս իր արյունը տապեց, Հիսուս էր որ խաչվեցավ, Հիսուս էր որ պետք է վարձադրություն առնե, Աստուծո խոսքը գսե մենք պիտի վարձադրվենք երկինքը. Even though Jesus paid it all, he died on the cross, he did all the work, and it says in the Bible that we will be rewarded. What a nice thing for us. Եվ գնանք սպասել այն օրվան, որ երբ որ դերոջ արչև գայնինք, դերը մեզի պիտի բարձադրե, որտեղ ասիկա դերոջը խոստումն է. And we can look forward to that day when we will go to heaven, stand before the Lord, and we will be rewarded. Հայտնություն Հովաննու 4-ի մեջ այսպես կսե. In Revelation 4, we understand this concept. Երբ որ Հիսուս մեզի այդ թակերը դա, այդ վարձադրությունները դա, մենք պիտի առնենք եւ այդ թակերը Հիսուսի ոտքերուն առջև պիտի տնենք. In Revelation 4, we read that when Jesus gives us those crowns, we will lay them at the feet of Christ. Ինչու համար պիտի տեսնենք Հիսուսի այդ սերը, որ հիմա դակավին չենք հասկանար, թե ինչպես կարելի է Աստված մը իջնե եւ մեղավորի մը համար մեռնի։ Մեր մտքերը չեն գնար բարունակել կամ հասկանալ։ Երբ որ երկինք ելենք, այդ հասկացողությունը գադարյալ պիտի լա եւ պիտի չի գնանք հանդուրժել Հիսուսի ըրած մեզի համար այնքան մեծ սեր, որ մեզ համար դավ եւ ստիպված պիտի մեր թակերը իր ոտքերուն առջև տնենք։ When we get to heaven, we will fully understand that love that Christ had for us. He was a God and he came down and died for a sinner so that we can be saved from eternal death and damnation. And we will understand what Jesus did for us, and we will not have any other option but to put down our crowns at his feet because of understanding that love that he has for us. Եվ եթե այս է ճշմարտությունը, ինչ լավ է դիտելար, որ ալավելի թակեր ունենային Հիսուսի ոտքերուն առջև տնելու։ If this is the truth, this is what's going to happen to us, wouldn't it be nice to have more crowns to put under Jesus's feet? Եթե այս կաղապարը մեր մտքերում մեջ ունենայինք, երբեք պիտի չմտահոգվեինք այս աշխարհի բաներով։ If we understood this concept, we would not focus on the things of this world. Եվ Պողոս Առաքյալը մեզի հավատացյալներուս մի քանի հիշեցումներ գնե։ Paul gives us a reminder of what will happen to the believer in the last days when we face the Lord. Եվ որ Հիսուսի առջև գայնինք, Հիսուսի Թադաստանի քահին առջև հոնդեղը բաներ պիտի պատահին։ When we stand before the judgment seat of Christ, things are going to happen at that judgment seat. Ամենքսալ երկու ժամատրություններ ունենք, սիրելիներ, որոնց մեջ փախուս չունենք. We all have two appointments that we will not be able to escape from. Եվ ինչ են այս երկու
ժամացությունները, մեկը մահն է. The first appointment is death. Եվ երկրորդ ժամացությունը թադաստանն է. And the second appointment is the judgment. Նայեցեք ինչ կսեր Եբրայցիս 9:27-ը. Hebrews 9:27. Եվ ինչպես մարդոց վերաբահված է մեկ անգամ մեռնիլ, իսկ անգե յետքը թադաստան։ Ուրիշ բաներ կա, purgatory, ասինչտեղ, անինչտեղ, բաներ լսեցիք աստեղը։ Մի դի մեռնիս, եւ անգե վերջը թադաստան։ Աս երկուք են փախուս չի գա։ Բայց մեզի համար ուրիշ option մը կա։ Եթե Հիսուս կա, մենք մահ մի դի չտեսնենք։ Մենք մի լանք այն սերունդը, որ մեկ անգամ մի դի ծնինք եւ երբեք մի դի չմեռնինք։ Լավ մի դի չլար այդպես։ Ով գսպասի այդ օրվան։ Եվ գիտած եք, որ շատ շուտ այդ օրը մի դի ես կավադամ, որ մեր սերունդը այդ սերունդը մի դի լա։ We will be that generation which will have another option, will be born once but will never die. Jesus will take us to heaven without dying. Wouldn't that be nice? And I'm waiting for that day. Բայց ոստի պետք է հիշեցնեմ, որ անոնք, որոնք փրկված չեն, դագավին իրենց մեղքերը չեն խոստովանած եւ չեն ընդունած Հիսուսի իրենց դերը եւ փրկիչը, անոնց համար ուրիշ թադաստան մնալու սпасե. For those who have not believed in Christ, who have not confessed their sins and bowed down before the Lord and made Jesus as their Lord and Savior, there's another judgment that is waiting for them. Եվ ադիգա Քրիստոսի ջերմակ ադյանն է. And that is the white throne which will take place at the end of the 7-year at the end of the time. Եվ ինչ պիտի բադայի անդերը Բոլոր անոնք, որ փրկված չեն։ Անոնք, որոնք փրկված չեն, երբ որ այդ թադաստանին արչեն միտլա, հոնդերը ոչ մեկ բան գարելի միտլա լավը թարնալու։ When people face that judgment seat, the white throne, nothing is going to be changing, everything is decided, and there is only judgment. And when we talk about judgment, we are talking about the bad side. Եվ ինչ է այդ քեշփանը, թադաստանը, որ պիտի բադահի, անոնց որ այդ Հիսուսի այդ ջերմակ աթորին արչեն պիտի գտնվին, անոնք պիտի թադաբարդվին հավիտանական մահվան, որովհետև գսե անոնց անունը գնաց քրկի մեջ պիտի չգտնվի։ What will be that judgment? Those who have not been saved, when they stand before the white throne, the great white throne, they will be judged for eternal damnation because their names will not be found in the book of life. So going back to the believers, because I'm hoping that everyone here has given their hearts to Jesus already. Yertalov yet ayn atorin tadastan atorin vor Isus-i archev pidi men gaynin khavadatsialneres hon ուրիշ փամը պիտի բադահի եւ նայեցեք ինչ կսե երկրորդ Կորինթացի 5:10 մեջ։ Paul tells us what's going to happen at the judgment seat of Christ for the believers. 2 Corinthians 5:10. Որովհետեւ պետք է որ բոլորս ալ ներգայանանք Քրիստոսի թադարանին առջև, որբեսի իրականչյուրը ստանա այն բաներուն համեմատ, որ իր մարմինի մեջ եղած ադենը ըրած է, բարի կամ չար։ Այս թադաստանին երբ որ Հիսուսի արչև գայնինք, հոն պիտի ըլա ուրախություն անոնց համար, որ փարիներին լավերին եւ պիտի ստանան վարձատություն։ At the judgment seat there will be joy for those who did well, and I'm going to go into more detail later on, and did what the Lord asked them to do, and they will receive rewards for them. Բայց հոն նաե բիդելա դխրություն։ Այո, գսե արցունք պիտի չլա, աստված պիտի սրբե արցունքները գսե երկնքի մեջ, բայց դխրություն պիտի լա, ցեզի սեմ։ Ինչու, որովհետև
Անոնք, որոնք այս բարձրությունները, որ իրենց համար պատրաստված են, պիտի չստանան, պիտի դխրին, որովհետև պիտի տեսնեն, թե այն հնարավոր բարձրությունները, որ գային, պիտի այրին, գրագի մեջ են պիտի անցնի իրենց գործերը, և դուրսը պամը պիտի չելե, թաքեր դուրս պիտի չկան իրենց համար. There will be sorrow also for those who see the potential rewards that they could have received that will be burned up when they go through the tried, they'll be tried by fire. Their works will be tried by fire. Ուրեմն, քննարկութենե պիտի անցնենք այս թադաստանի աթոռին առջևը. We will face an assessment at the judgment seat. Հիսուս պիտի նայի, թե մեր կյանքերը ինչպես ապրեցանք, մեր փրկութենեն անդին. Jesus will look at our lives to see how we lived after our conversion, after we became born again, we were saved. Այո, հոստեղը թադաբարդության թադաստան պիտի չլա. This will not be a judgment of which will judge us for our sins. This ասիկա պիտի լա մեր դնդեսության թադաստանը. This will be judgment for our stewardship. Այն բաներուն վրա, որ Աստված դվավ մեզի, թե արդյոք ինչպես գործածեցինք իրեն, քիչ առաջսի քանցերը. Those treasures that God has given us, how do we use them? That's what we're going to be judged on. Փառքը Աստծո, որ մեր մեղքերը արդեն թադաբարդվեցան Քողքոթայի խաչի վրա, ուր Հիսուս մեր մեղքերուն պատիժը ինքը վճարեց. Thank God there are sins. Our sins were judged at Calvary when Jesus died on the cross, and there will be no more payment for that. That is judged, that is finished. It's a finished job. Ռոմացիս 8:1-ը. Ուրեմն հիմա թադաբարդություն չկա Քրիստոս Հիսուսով եղողներուն, որոնք մարմինին համաձայն չեն ընդանար. Romans 8:1. Now there is therefore no condemnation to them which are in Christ Jesus. Ուրեմն ասիկա մեղքի թադաբարդության հետ կապ չունի. Ուրեմն ինչու համար պիտի գանինք? Մեր մեղքերը արդեն թադաբարդված են, ադոր հարցը լուծված է, ինչու համար պիտի գայնինք Քրիստոսի թադաստանին առջև, ինչ պատճառ մնաց? We may ask, why then are we going to appear before Jesus at the judgment seat? Եվ պատասխան այս է, թադաստանի աթոռին, Հիսուսի թադաստանին առջև պիտի գայնինք, որպեսի հաշիվ դանք մեր յանքին համար. We will stand before the judgment seat so that we will give an account to our lives, the way we lived on this earth. Ուրեմն, մեր կյանքերն են, որ պիտի քննարկվին այդ թադաստանի օրը. Our lives will be assessed that day. Եվ ինչ բան պիտի քննարկվի? Առաջին, մեր ծառայությունը. Our ministry will be assessed. That's one of the things that Jesus is going to look at. Առաջին Կորինթացիս 3:12 կսե, եթե մեկը այս հիմին վրա շինելու կործածե, ոսկի, արծաթ, պատվական քարեր, փայտ, խոտ, եղեք. Հոստերը խոսի Պողոս Արաքյալ շինելու նյութերու մասին. In this verse, Paul mentions different types of building materials. Առաջին երեքը մեծ արժեք ունին. The first three have great value. Բայց երկրորդ երեքը անարժեք բաներ են. But the second three are worthless material. Մեր կյանքերը ինչ բաներով գշինենք? We spend our life building with these six materials, but which ones do we use? Այս վեցեն, որոնցով մենք գշինենք մեր կյանքերը. Գամ պատվական քարերով
Foskiyov gamarzatove vor mergankere gishinvin. We are either building with gold, silver and precious stones. Gamal inchov gishinenk pait khot yerek. The other option is we are building with wood, hay and stubble. Եվ երբ որ մեր կործերը քնարգվին թադի Հիսուսի աթորին արչև, Հիսուս բիդի զադե մեր ըրածները, մեր աբրածցևերը, թե որ մասին կբատկանին այս բեցեն. Jesus will divide the worthless works from the valuable works. Եվ գսե գրագով բիդի փորձվի մեր կործերը. Our works will be tested by fire. Our works will go through fire. Եվ երբ որ գրագեն անցնին ասվեցը, որոնք քխորիկ գրագեն դուրս պիտի քան առանց փճանալու, and if all these things go through, all these materials go through fire, which three you think will come out intact? Այո, ոսկին, արծաթ եւ բադվագան, այն բաները որ ոսկի, արծաթ եւ բադվագան կարող են. Those things that are of gold, silver and precious stones will come out intact. So this will be the basis of our rewards. Եվ ասիգա պիտի կործածվի մեզի մեր բարձրությունները ստանալու. Ադորամար սիրեներ, մեր փապակը պետք է ըլլա, որ երկինքի մեջ կանցեր թիզենք, որքան որ կարելի է. Our desire should be to lay up treasures in heaven which will go through this fire, and we should do this as much as possible. Մյուս բանը, որ պիտի քնարգվի մեր յանքերու մեջ, անալ մեր ծառայությունն է. The other thing that will be assessed in our lives will be our ministry. Որքան գծարայենք Աստծո։ Բողոս Սարակյալը գառուցելու մասին բաներ գխոսի, ոս շինելու, շինել բարը գործածե։ Paul uses the word build in this verse. Ամենքս սիրելիներ, գաշխատենք Աստծո թակավորության մեջ։ We are all working in the kingdom of God. Աստված մեզի գանչած է եւ մեզի Հիսուս իր երկին համբարնալի առաջ մեզի գանչեց, կործ մահանցնեց, որբեսի երթանք կործենք աշխարի մեջ. God has called us and commissioned us to be in his ministry to the world, to spread the gospel, the good news to the whole world. Աստված մեզի տված է հոգևոր նվերներ. God has given us spiritual gifts. Բնական կարողություններ եւ դաղանդներ, natural abilities and talents. Եվ ասոնք ինչպես կկործածենք իր թակավորությունը շինելու համար. How do we use these things to build the kingdom of God? Չմոռնանք, որ այս բոլորը Աստծո մեզի դրվեցան. Let us not forget that all these things were given to us from God. Եվ մենք անոնց դնդեսներն ենք. We are the stewards of these things. Դնդեսը ինչ կնեն? Հոգ կդանի իրեն հանձնված բաներուն. A steward manages and takes care of the things that are handed to him. So մենք այս հոգևոր բարքերները, նվերները, կարողությունները, դաղանդները, որ Աստված տված են, ինչպես անոնց հոգ կդանենք Աստծո թակավորության գործի մեջ. How do we use these spiritual gifts, talents, abilities to build the kingdom of God? Եվ Թադաստանի օրը այդ է, որ պիտի կործածվի, Հիսուս իր աթորին արջեգեր, որ գայնին պիտի նայի, թե մենք ինչպես կործածեցինք այս կանցերը, որ ինք մեզ դվա իր թակավորությունը շինելու համար եւ հաշիվ պիտի դանգանոր. At the judgment seat, Jesus will look at all these things that he has handed us, given us, these treasures,
and we'll try to see how we use them for his kingdom, and we'll be rewarded according to our works in the ministry. Սիրելիներ, ինչ լավ դիտելար որ մենք ամեն օր խորեին թե ինչպես կարելի է որ մեր քանցերը այստեղ են երկինք խրվենք. Wouldn't it be nice if we all we thought about is how we can send our treasures from here to heaven. Եվ պատասխանը շատ բարձ է. Մեր քորձերով եւ Աստուծո ծառայության մեջ է որ պիտի գարնանք այս քանցերը որ ունենք երկինք խրվենք մեզ մի առաջ. When we minister for the Lord and we our works are good for the Lord, that is when we are sending our treasures to heaven. I search շատ մի քրիստոնյաներ կան որ այս քաղաքները երբեք իրենց նիչեն. There are many Christians today that do not even think about these things. Որովհետև իրենց գետրոնացումը միայն այս կյանքին վրան է, ներկային եւ հիմային վրա. Because their focus is on today and now. Եվ ադոր համար է որ գաբրին, and they live on that. Եվ երբ որ այս քրիստոնյաները երկինք հասնին, and when these Christians reach heaven, համարը գսե գրագի մեջ են անցածի պես պիտի հասնին երկինք. The verse says they will get to heaven, but they will go to heaven as if they just made it through fire. Եվ ինչ միտելա մեր վիճակը հոն, երբ որ մենք մեզ գտնենք որ հազիվ մեր ագրային ծայրով գսենանք լերեն, ագրային ծայրով as merotion skin of the tea ագրային մորթին ծայրով երկինք հասանք. How would it feel when we get there by the skin of our teeth and we stand before the Lord and we have nothing to show for? Եվ փամը չունենք ծծնելու դերոջը արչեվ. Wouldn't it be nice if we focus on building the kingdom of God? Լավ դի չլար որ գետրոնանայինք Աստուծո թակավորության եւ անոր շինության վրա. Մեր օրերը ամենալավ դերբով կործածենք. Մեր we can so that we can use our lives our days in the best way possible for the Lord. Քանիներս այսօր եթե հաշի մնենք մեր օրվա ըրածներուն, պիտի տեսնենք թե մեր օրը պատմեցինք. Այո, շատ բաներ ունենք, բայց ոչ մեկը Աստծո համար նշանակություն պիտի ունենա. When we make a list of all those things that we do daily and we sit down and look at it, we will see that yes, we did a lot of things, but how many of those things really made sense eternally, and will there be valued in eternity? Ամեն բան գրագե պիտի անցնի. Everything will go through fire. Ինչ պիտի մնա գրագեն վերջ, երբ որ դուրս ելե. What will be left when it comes out of the fire? Այդ պիտի լա մեր վարձատրությունը. Եվ ադոր համար շատեր այդ օրը պիտի ասեն, մենք շատ մտակեր լքեցինք. Ունեինք առիթը, բայց այդ թակերը չշահեցան. Many people on that day will say, I had the opportunities to gain those crowns, but I abandoned them. Հարցումը կուզեմ ցեզի դալ, որ ասոր մասին լավ խորինք եւ շատ բան պիտի մեզի սորվեցնե, թե արդյոք մեր ցանկը Աստուծո համար գաբրինք, թե ոչ մենք մեզի համար։ I'm going to ask you a question and I want you to think carefully on this question, because it will show us if we live our lives for ourselves or for the Lord. And here's the question. I say hartsuma. Yete aisor yes mernei. Artyok mega bidillar ashkhari vra hokevrabes khoselov vor im bagasis bidiskar. Anklerenovalesem.
If I died today, would there be anyone in the world, spiritually speaking, who would miss us? Oi, mas chem sergor, sorry. Cez tuk cez amar arek. Yes, yertam der ulish mega gnagar gan. Der och kord chi gena. Pats, irabes. If any one of us died today, would we be missed spiritually? Good question, right? Love hartsumne. Hartsenek meg mezi. Այո, թերևս ծնող կենք, հայրենք, մայրենք, եղբայր, քույր եւ օգտակար կթարնանք մեր շրջիներուն. We may be brother, sister, mother, father, which we are essential to our families, but that all stays here. Այդ բոլորը հոս կմնան, անգյանտին. Եթե մենք վերցվենք այս աշխարհեն, մեկը պիտի ասեր, թե Երանի հոսլար պետք ունի միրեն. If we were taken away, would anyone say spiritually that I need that person, I wish they were here right now, I could go to them, I could get some help? Look what James 4:17 says. Ուրեմն, ով որ կիդե պարինն էլ, պայտչն էր, ադիգա մեղկ է իրեն համար. So many people think, because they have reached a place where they don't do bad things, they are right where they need to be. That's it. Yeah, that's the one. Այո, նոր թարգմանչունն ունի, ուրիշ թարգմանչուն գսե, the other translation said, therefore, to him that knoweth to be to do good and doeth it not, that's King James Version, to him it is sin. Over parinen elkitna, if you know how to do good and you don't do it, it's a sin. Այսօր շատերս դեմը հասած ենք, որ գխորինք թե լավ վիճակի մեջ ենք, քեշբաներ չեն գներ, շատ աղեք, քեշբաներ չեն գներ, բայց շիտակ բանն էլ չեն գներ. Այս համարը գսե, մեղ կգործենք. If we know that It's great that we don't do bad things. We have got to that place where we can control ourselves and we are good people. But at the same time, we don't do good. Are we good? This verse says, no, we are sinning. If that is the case, we are abandoning our crowns. Օրմը եւ շատ ցանցած ամենքս ալ Քրիստոսի երեսար երես պիտի տեսնենք. One day, and that's not too far, we will all see Jesus face to face. Եվ այն օրը, երբ որ իր արչեւը գայնին եւ տեսնենք թե Հիսուս ինչեր արած է մեզի համար. And on that day, when we see him face to face and consider all that he has done for us, եւ տեսնենք թե որքան մենք վատնեցինք ժամանակը եւ քանցերը, որ ինքը մեզի տվավ այս աշխարհին վրա, and when we see how we wasted the time and all the treasures God has given us on this earth, եւ տեսնենք թե քանի թաքեր գրնայինք ունենալ եւ դիչունենանք, and we will see how many crowns, potential crowns, we could have had that we will not be able to have, որովհետեւ գրագի մեջ են միացնին եւ բարապ դուրս պիտի գա դախտակ, ինչ կսե դախտակ, փայտ եւ երեք, խոտ եւ երեք, and it's going to be, unfortunately, wood, hay, stack that we used in this life, we are going to be sorrowful on that great day. Այդ օրը դխրությունով պիտի լեցվենք, ափսոսանք պիտի ունենանք. Բայց այս բոլորը գտնան փոխվի,
But all these things can change. Ստիպացենք կամ պայման չէ որ դերոջ արջև այդ դխուր բահ ունենան. We are not forced or we are not required to have these times when we face the Lord. We do not have to go through the sorrow and the regret when we face Jesus. Որովհետև այսօր գրնանք մեր ջանքերը ապրիլ Աստուծո փառքին համար հիմա որ այս աշխարհի վրա ենք այս ժամանակը մեզի դրված է. We can live our lives for the glory of God right now, the time that God has given us, and we can still have time to claim those crowns. Եվ այն օրը պիտի ստանանք այն թակերը եւ մենք պիտի կարողանանք այդ թակերը տնել Հիսուսի ոտքերուն. And when we receive those crowns on that day, we will be able to put those crowns at the feet of Jesus. And we will glorify him and we will praise him forever in eternity. Եվ դերը պիտի բաշտենք եւ փառավորենք Սինք հավիտենականության մեջ։ Եվ երևակայեցեք որքան ուրախություն մենք ունենանք, երբ կարենանք այդ թակերը Հիսուսի ոտքերուն տնել։ You cannot imagine how joyful we will be when we will be able to place those crowns at the feet of Jesus. That is the greatest joy that is waiting for all of us. Այս մեծ ուրախությունը ամենուս համար սպասե։ Այսօր քո ցանկիդ մեջ ինչ կնես, անե որ պիտի որոշե թե ինչ տեսակ թակեր պիտի ստանաս երկինքը։ What you do in your life today will decide what crowns you will get in heaven. Դեր դարվոր ամենքս տասնյակ տասնյակ թակերով այն օրը դերոջը արջև գայնենք որպեսզի գանանք ամենքս մեկ Հիսուսի ոտքերուն տնել մեր թակերը. My prayer is that we can have tens and hundreds, if possible, crowns that we can put at the foot of Jesus on that day. All together, we can go and say, this is the Armenian Brotherhood Bible Church. Jesus, here are our crowns for you. And what a joy that will be. Amen.